Hazaynar Yotanasunin Hazaynar Utsun Tvakani Musher Gashoyani Zorin Miron Patmaski Himan Vra Nekaranvel er Amanun mi gegharvestakan film. Ait filmi gkhavor herose paykharum er Turkerits pashpanelu ir yerkire ir hogha ir zora. Բայց այդ պաշտպանությունը հաջողություն չունեցավ եւ նա ստիպված եղավ կորցնելով իր ընտանիքը տարագրվել եւ ապաստան գտնել արևելյան Հայաստանում այդ պատվաստներով ռանչպարների կանչով այդ ֆիլմերով դասիրակված սերունդը 90-ական թվականներին զենք վերցեց Եվ վերադարձավ հայրենիքի փրկության պայքարին։ Եվ ազատագրեց մեր երկիրը։ Ազատագրեց Արցախը։ Ազատագրեց մեր շենը։ Եվ Միրոյին նորից տարավ իր ձորը։ Տարավ Բերդաձոր։ Եվ այդ երջանկությունը տևեց այնքան ժամանակ, մինչև մեր կյանք փողոցից ներխուժեց մի խուժան որը գողացավ մեզնից մեր հաղթանակները որը գողացավ մեզնից մեր հայրենիքը որը գողացավ մեզնից մեր հպարտությունը եւ ես նրան ասել եմ ու ասելու եմ միշտ հայրենիքի գող եւ այսօրվա իմ ելույթը կոչվում է ոչ թե ձորի միրոն այլ բերձորի գողը Բերձորի գողը, որը ուզում է առանց պայմանագրի, առանց որևէ իրավական հիմքի, առանց զենքի, առանց պայքարի թշնամուն հանձնի մեր հայրենիքի այն հատվածը, որը ազատագրման օրվանից կոչվում է կյանքի ճանապարհ, փորձում է կործանել այդ ճանապարհը և խզել մեր կապը մեր Արցախի քույրերի եւ եղբայրների հետ իսկ ինչ է գրված անգամ այս կապիտուլյացիոն հայտարարության մեջ կողմերի համաձայնությամբ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև կապն ավելու համար առաջիկա 3 տարիների ընթացքում պիտի հաստատվի Լաչինի միջանցքի երկայնքով նոր երթուղու կառուցման նախագիծ կողմերի համաձայնությամբ Որտեղ է տվել որևէ մեկը համաձայնություն դրան չկա նման բան իսկ ինչ է կառուցում ճանապարհ որտեղ է գրած որ դա պետք է լինի ճանապարհ Լաչինի միջանցքը ճանապարհ չի Լաչինի միջանցքը տարածք է որով անցնում են նաև ճանապարհ Լաչինի միջանցքով անցնում է Արցախ Հայաստանի հետ կապող գազատարը Արցախը Հայաստանի հետ կապող բարձրավոտ էլեկտրագծերը Արցախը Հայաստանին կապող կապի միջոցները դա միայն ճանապարհ չի դա նաև ճանապարհ է եւ դա միակ ճանապարհն է որ այդ նոեմբերի 9-ի հայտարարությամբ ասվում է Ադրբեջանը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային եւ բեռնատար միջոցների երթևեկության անվտանգությունը երկու ուղություններով Ոչ մի ուրիշ ճանապարով Ադրբեջանը չի տալի երաշխի անվտանգության Հիմա բանավոր պայմանավորվածություններով սրանք տեղափոխելու են մեզ Հիշեք այս քարտեզը, երբ որ ես մի քանի օր առաջ էի ներկայացնում, որ ստեղծում էին սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողով, որպեսզի սահմանագծեն մենակ մի հատվածը եւ փակեն մեր ճանապարհը։ Դա եղել է մայիսի 23-ին։ Մայիսի 23-ից մինչև հիմա այդ հանձնաժողովը ոչ մի նիշ չի արել։ Ոչ Հայաստանում, ոչ Ադրբեջանում եւ ոչ էլ համատեղ, որովհետեւ գտել են Արցախը Հայաստանից կտրելու այս նոր խարդավանքը։ Տեսեք, սա նոր ճանապարհն է։ Այստեղ երևում է Լաչինի միջանցքը եւ այս նոր ճանապարհը, որ շրջանցում է այդ ճանապարհը։ Այն դուրս է գալիս Հայաստանի տարածքից Եվ մինչև Արցախի սահման անցնելը ասում եմ միայն ադրբեջանցիների կողմից վերահսկվող տարածքով ուզում եմ փնտ
Petrel yev getnel Manekek yev petrek naev duk Ayn apushin Vor khavata Vor aderbejantsinere Ovker mer yerkri taratskum Փակել են Գորիսից կապան մեր կառուցած ճանապարհը, պիտի իրենց կողմից վերահսկվող տարածքում, իրենց բյուջեի միջոցներով, իրենց շինարարական կազմակերպություններով ճանապարհ կառուցեն հայերի համար։ Ո՞վ է դրան հավատալու, ո՞վ է այդ ապուշը, ես մեկին գտել եմ, ցավոք նա նստած էր Արցախի նախագահի աշխատասենյակում, հուսով եմ այլևս չեն գտնի ոչ մեկին, իսկ այդ մեկին պետք է շպրտել դուրս այդ աշխատասենյակից, իսկ հայրենիքի գողին իր աշխատասենյակից, և միայն այդ դեպքում հնարավոր է փրկել Բերձորը, հնարավոր է փրկել Արցախը, և դա լրիվ իրատեսական է, և մենք դա կանենք։ Սիրելի հայրենակիցներ, այդ ճանապարհը դա կապում է, ասեցի, գազատաճ, հոսանքի գծերը, ամեն ինչը, դա սոցիալական աղետ է ստեղծելու, և ահա տեսեք, պայմանագրով ասում է, որ պետք է կան ընդամենը նախագիծ հաստատեին, իսկ թուրքերն արդեն տեսեք ինչ ճանապարհներ են կառուցում, այս ճանապարհը եթե հասել այս վիճակին, նշանակում է նախագիծ արդեն եղել է 2 տարի առաջ, բայց ով ա մեզ ասել դրա մասին, ոչ ոք, պատահական ենք մենք իբացե այդ ամեն ինչի մասին, բայց մենք ունենք փրկություն, Արցախը մնալու է հայկական, մենք փրկելու ենք մի երկիրը, և եթե կամ մի բան, որ մենք կարող ենք հանձնել Ադրբեջանին, դա բանթիկը գլխին կապած հայրենիքի գողն է, կեցը Արցախը, կեցը Հայաստանը, մենք փրկելու ենք մեր երկիրը, և կործանելու ենք հայրենիքի թշնամիներին։